Montes. Eu sou um bom. Eu me reporto de um mês, mete de um mês, amém. Eu me reporto de um mês. Հայկական սպորտի լեգենդներից մեկը օլիմպիական երակի չեմպիոն, օղակների անգերազանցելի արքա Ալբերտ Ազարյանը 90 տարեկան է։ Ինչպես միշտ հայկական մարզաշխարհին փառք ու պատիվ բերած մարզիկներին, առաջինը շնորհավորում ու մեծարում է ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ինչպես 80 և 85 ամյակներին, հերթական տարեդարձին նույնպես հայրենական սպորտի ղեկավարը ամեն ինչ ճարել է, որպեսզի լեգենդար մարզիկի ծննդյան օրը վերածվի լավագույն տոնի։ Ներկաները նախ դիտեցին Ալբերտ Ազարյանի մասին պատմող ֆիլմը, որը արտացոլում է լեգենդար մարզիկի անցած ուղին, մարդու, ով տասնամյակներ շարունակ հայկական սպորտի խորհրդանիշն է, իսկ նրա հանրահայտ խաչը ոչ միայն ոսկե տարերով գրվել է մեծ սպորտի հանրագիտարաններում ու ամենահեղինակավոր մրցահարթակներում, այլև մարմնամարզության հնաբնակներին ու նաև մերօրյա չեմպիոններին, մշտապես հիշեցնում է փոքրիկ, բայց հերոսներ ծնող Հայաստանի մասին։ Իդեպ օղակների անգերազանցելի արքայի մեդալների հավաքածուն համարվում է աշխարհի ամենահագեցած ու ամենահարուստներից մեկը։ Հանդես գալով աշխարհի 38 երկրում, Ալբերտ Ազարյանը նվաճել է 49 ոսկե, 42 արծաթե և 10 բրոնզե մեդալ։ Նա հայ մարզիկներից միակն է, ով 3 անգամ դարձել է օլիմպիական չեմպիոն։ Ողջունելով ներկաներին ու շնորհավորելով օրվա հերոսին, հայրենական սպորտի ղեկավարը նշեց, որ իր համար հպարտություն է մեծարել այսպիսի լեգենդի։ Հարգելի սիրելի ներկաներ, առաջին հերթին ուզում եմ սրտե շնորհավորել մեր կենտանի լեգենդ Ալբերտ Ազարյանին, որ դա մեր ազգի պարտությունն է և մեր մարզաշխարհի պարտությունն է։ Իհարկե դա մեր գործն է, որ ցանկացած ոլորտում ուժեղը, հզորը, չեմպիոնը, որ արժանի է մեծարման, երբեք ու երբեք պետք է չանտեսվի լավը, ճիշտը, ուժեղը, հերոսը, մեդալակիրը, որը բոլոր տեղերում մարզաշխարհում մենք հպարտանում ենք մեր օլիմպիական չեմպիոնով, իր կատարած գործերով, իր մեդալներով։ Եվ իհարկե նա օրինակ է ծառայում երիտասարդության համար, որ կարելի այո պարապել, օլիմպիական չեմպիոն դառնալ և դրանով հպարտանա ազգը, որ մեզ ճանաչում տա, մեծ հպարտություն տա։ Եվ դա իհարկե մեր գործն է, որը դա մենք պարտավոր ենք անելու։ Եվ դա անում ենք ցանկացած օլիմպիական չեմպիոնի, աշխարհի չեմպիոնի, Եվրոպայի չեմպիոնի, ինչ որ մենք կարող ենք անել։ Դա ոչ թե պայմանավորված է ծանոթ բարեկամով, այլ լիարժեք պետք է արդարացի լինել, մարդկային լինել, գնահատել ուժեղին, չեմպիոնին, մեծարել, ինչքան որ մարդու կատարած գործը մեծարում ես, մարդը ավելի շատ է ապրում, գնահատական, վերաբերմունք, ուշադրություն, ջերմություն։ Ոչ մեկին, ոչ մի բանով չես կարող զարմացնել, միակ ուշադրությամբ, վերաբերմունքով, որ մարդը իր արածները ինչ որ արել է, նա ազգում է, որ ամեն ինչ գնահատվում է։ Ու մի ասացվածք էլ ունենք, որ ասում է, ով մեծին չհարգի, մեծ չի դառնա։ Ցանկացած մարդագեների մեջ պետք է լինի, որ կարողանա գնահատել մեծին։ Այսօր հավաքվել ենք արդյոք և հիմնական իմանալով, որ ասենք ոչ թե միայն 90, 100, 110, պարոն Ազարյան, 120-ն էլ, 130-ն էլ ենք նշելու։ Ամենակարևորը դու քեզ մի քիչ պինդ պետք է պահես, որ միշտ մարզվես, օրինակ ծառայես, դու մեր ազգի հպարտությունն ես, կենդանի լեգենդ, որը դու գիտես Ծառուկյանը քեզ ոնց է արկում, ոնց է գնահատում, որպես օլիմպիական չեմպիոն, այո, ազգին ճանաչում տվող, ազգի մեծություն, երակի օլիմպիական չեմպիոն։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, որ ՀԱՕԿ-ը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Ալբերտ Ազարյանին, ով նաև իր կերպարով մեր երկիրը ճանաչելի է դարձնում աշխարհին։ Ինչ որ անհրաժեշտ է, դուք գիտեք, որ ես Ալբերտ Ազարյանին անունով մեդալներ եմ պատրաստել տվել, որ լավ մարզիկներին պարգևատրում ենք, և ինքն է պարգևատրում, որ մարդը զգա, այո, իրեն համար մեծ պատիվ է, երբ Ալբերտ Ազարյանի մեդալն է ինքը կրում։ Եվ իհարկե պատրաստել ենք իր արձանը, որ հենց իր դպրոցի մոտ պետք է տեղադրվի։ Ինչ-ինչ պատճառներով հետաձգվում է, դա պարոն Ծառուկյանից կախված չէ, որ նա դա տեսնելով, որ դա իրեն անվան է, որ միշտ տեսնելու ենք, միշտ ինքը տեսնելով, որ իրեն հարգում են, սիրում են, մեծարում են, և ինքը արժանի մարդ է, արժանի է դրան մի բան էլ ավելի։ Մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք, պարոն Ազարյան, որ դու միշտ քեզ լավ զգաս, այդ ծերության ժամանակ ավելի երջանիկ քո ժամանակ անցնի, և շրջելով անցնելով, որ բոլորն էլ քո հետ հարգանքով, մեծարանքով, և քո թորները, քո ժառանգները անցնելով, որ նա հիանան իրենց պապիկի, իրենց հայրիկի հարգանքից կատարած գործերից։ Ես հիմա ուզում եմ
Եվ իհարկե ունենք երկու նվեր Ալբերտ Ազարյանին հանձնելու, ցանկանանք իրեն առողջություն, բարի վայելում, Աստված թող պահպան լինի, Աստծո օրհնությունը իր ընտանիքի վրա լինի։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Ալբերտ Ազարյանն արժանացել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար շքանշանի։ Պարգևը հանձնում եմ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նվեր ունի հանձնելու նաև Գագիկ Ծառուկյանը, ավտոմեքենայի բանալի։ Շնորհակալություն հայտնելով մեծ ու անգնահատելի ուշադրության համար, Ալբերտ Ազարյանը խոստովանեց, որ այսպիսի ուշադրությունն է իրեն ուշ տալիս ապրել ու ավելի մեծ եռանդով աշխատել։ Սիրելի իմ հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, մենք բոլորս հավաքվել ենք միայն այն պատճառով, որը որ իմ շատ սիրելի, շատ հարգված, մեր Հայաստանի ամենապատվավոր մարդու կազմակերպած այս երույթները, որ պետք է ձեզ բոլորին ինքն է հրավիրել համայնատել, ոչ թե համայնատել, այլ իրոք, որ ինքն է հրավիրել, և ես շատ ուրախ եմ, գիտեք, միայն այս տարի չի և 80-ամյակին էլ նույն բանն էլ կատարվել, և ես ասումա, որ հետագայում, եթե ես առողջ լինեմ, էլ կշարունակվի այդ բանները կազմակերպելու։ Ես ուզում եմ շատ մեծ և խորհրդակցություն հայտնել սիրելի Գագիկ Ծառուկյանին, որ իրոք, որ առանց որևիցե բանի նա կարողացավ կազմակերպել և անել այն, որ բոլորը ճանաչեն Ալբերտ Ազարյանին։ Սա շատ մեծ պատիվ է ինձ համար, որևէտե ես այդպիսի բան ընդհանրապես չեմ զգացել, չեմ էլ զգում, որ որևիցե մեկը կարող այդպիսի բան անել։ Իմ շատ սիրելի Գագիկ Ծառուկյան, ես շնորհակալություն եմ հայտնում, ազնվության եմ ասում, ես չեմ կարող ուղղակի այնպես ասել, որ ես ձեզ տեսնում եմ, կամ ասենք ինչ-որ լսում եմ, ուրախանում եմ, ես չեմ կարողանեմ ինձ պահել, շնորհակալություն եմ հայտնում, համբուրում եմ ձեզ մեծ սրտով։ Այնուհետև հերթը տոնական միջոցառմանն էր։ Բերդպարային համույթն ու գեղարվեստական մարմնամարզիկները պատրաստել էին յուրահատուկ կատարումներ։ Մթնոլորտը ուրախ և ջերմ էր նաև տոնական սեղանների շուրջ, ամենուր բարեմաղթանքներ, շնորհավորանքներ էին։ Հայաստան էր ժամանել նաև Ալբերտ Ազարյանի որդին, օլիմպիական չեմպիոն Էդուարդ Ազարյանը, ում հուզմունքն սահմաներ։ Ինձ համար դա գերագույն հպարտություն և երջանկություն է, որ իմ հայրը այսօրվա դրությամբ 90 տարեկան հասակում հնարավորություն ունի գալ ինքը իր ոտքով մասնակցել իրեն նվիրված միջոցառմանը և ավելին ասեմ, և մի բաժակ օղի խմի, ինչու ոչ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին կազմակերպելու նմանատիպ մեծ միջոցառում, և դա իր մեծ սրտի մասին է խոսում, դա իր սպորտասեր լինելու մասին է խոսում, և ես շատ շնորհակալ եմ։ Ես որպես զավակ Ալբերտ Ազարյանի տղա, ես ուղղակի երկրագնդի վրա շատ քիչ մարդիկ կան, որ ցանկանում են նման կերպ մեծարել մեր հերոսներին, մեր ազգի հերոսներին։ Ալբերտ Ազարյանի դերը հայկական սպորտում կարևորում են նաև հայկական մարզաշխարհի ներկայացուցիչները։ Նրանք ընդգծում են, որ նա օրինակ է հազարավոր երիտասարդների համար։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել պարոն Ազարյանի 90-ամյակը և ամենագլխավոր իրեն առողջություն, որովհետև իրոք մեր ազգի լեգենդար մարզիկն է եղել, 23-րդ տարի լավագույն մարզիկ է ճանաչվել Հանրապետության, որը իրոք ինքը ունի բոլոր արժանիքները, և ամենագլխավորը առաջնահերթ ինքը լավ մարդ է, ով ընդունված է ամբողջ հասարակության սպորտաշխարհի բոլորը հարգում և սիրում և մեծարում են պարոն Ազարյանին։ Տա Աստված իրան առողջություն, որ մեր մատաղ սերունդը տեսնի
հա, ինչ լեգենդա ենք ունեցել ժամանակին, ինչ էր գործել պարոն Ազարյանը։ Բնականաբար մենք էլ հիացել ենք հաղթանակներով։ Այս տարիքում 90 տարեկանում ամեն օր առաջինը ինքն է լինում իր դպրոցում ղեկավարած որպես տնորեն, ես տեսնում եմ իրեն ամեն անգամ դալիճում երիտասարդ ջահել երեխաների հետ։ Ես գիտեք ինչ եմ մտածում, Երանի թե բոլոր մարզիկները այսպիսի ճանապարհ անցնեին, ինչպիսին անցել է Ալբերտո Աղաշարգիչը, որովհետև ինքը բոլորիս համար փարոս է եղել։ Եվ ես կարծում եմ, որ այսօրվա միջոցառումը, որը որ կազմակերպել է մեր ազգային օլիմպիական կոմիտեն Գագիկ Զարուկյանի ղեկավարությամբ, սա մեծ նշանակություն ունի բոլորիս համար, որ ով որ իր կյանքը, իր երիտասարդ տարիները նվիրել է սպորտին, այո, պետք է բոլորը զգան, որ մարդ իր անցած ճանապարհով գնահատվում է Օլիմպիական կոմիտեի կողմից, Գագիկ Նիկոլայիչի կողմից։ Իր ներկայությունը արդեն իսկ մեծ բան է ասում Զալում, երբ որ մենք մտնում ենք մարզադալիճ եւ տեսնում ենք Ալբերտ Ազարյանն արդեն մեզանից առաջ մարզվում է, դա մեզ ոգեշնչում է։ Եվ իհարկե իր ներկայությունը, իր երրորդ օլիմպիական չեմպիոն տիտղոսը, որ իր հետ ինքը կրում է եւ մեզ հետ պարապում է Զալում, իր ներկայությունը արդեն դա իսկ մեզ համար մեծ ոգևորություն է, պարապելու մեծ մոտիվացիա։ Տոնական միջոցառումը շարունակվեց մինչև ուշ երեկո, բոլորի հետ հավասար եւ միգուցե նաեւ առավել ուրախանում եւ քեֆ էր անում նաեւ օրվա հոբելյարը 90-ամյա Ալբերտ Ազարյանը։ Հայկական մարզաշխարհի ամբողջ անձնակազմի անունից շնորհավորում ենք հայկական սպորտի ամենավար անհատականություններից մեկին, մաղթում նրան առողջություն եւ հույս հայտնում, որ ամեն անգամ նրան տեսնելիս անթակուց ուրախությամբ ու զարմանքով կնշենք, որ օղակների արքան դեռ երիտասարդ է, շարունակում է աշխատել, արարել եւ նպաստել հայկական սպորտի զարգացմանը։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։